Linume ci linum mi paraf. Es paraf nireza katume, kata vere dnum, gnume tahu petberi vor grakani kat nepi. Mi agves egalis, gluhe kohum kati aman nu kat nutu. Paraf vrae hasnum, tsakatov talis agvesi poche katru. Arkes. Arkes, aianeres. Es tsakatov daskatankes. Pochat aghvese phaghchume, gnum ikari vrya kangnum u espes khntru. Ai! Tatik, tatik, poche stur, ktsem, ktsmtsem, gnam angerneris hasnem, vor inch chasen, pochat aghves, vor tegh eir. De gnaim kat'a ber. Kat? Kovik, kovik, kat tur inch, kat'a tanem paravin tam. Paravă pocesta! Cățem, cățmățem, gânam în chernării saste! Voriți ceasen, pocea tahves, vor te reiși! Mu? De gânai în țamar, hodber! Artic, artic, hot turinț, hot tanem covinta, covninț cateta, cateta nem paravinta, paravă pocesta! Կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնել, որ ինչ չասեն, պոչատ աղվես, որտեղ էիր։ Դե գնա, ինձ համար ջուր բեր։ Աղբյուր, աղբյուր, ջուր դուր ինձ, ջուրը տանեմ արդին տամ, արդն ինձ խոտը տա, խոտը տանեմ կովին տամ, կովնից կաթը տա, կաթը տանեմ պարավին տամ, պարավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ չասեն, պոչատ աղվես, որ տեղ էիր։ Եթե քեզ ջուրն անհրաժեշտ, ուրեմն գնա ինձ համար կուժ բեր։ Աղջիկ, աղջիկ, կուժը տուր, կուժը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրին ջուր տա, ջուրը տանեմ արդին տամ, արդին խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովնից կաթ տա, կաթը տանեմ պարավին տամ, պարավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ չասեն, պոչատ աղվես, որ տեղ էիր։ Վայ, աղվես, գոնե բարևիր, նոր ենք տեսել իրար, դու չգիտես, երբ մարդիկ հանդիպում են իրար, պետք է ողջունեն։ Կարող ես ասել բարի օր, բարև ձեզ, ինչ ես ուզում, կուժ? Լավ, ես կտամ քեզ իմ կուժը, բայց պետք է ինձ համար ուլունք բերես։ Ուլունք, մարջան, ապարանջան, էժան կտամ, լավը կտամ։ Չարչի, չարչի, ուլունք տուր, ուլունքը տանեմ աղջկան տամ։ Աղջիկն ինձ կուժ տա, կուժը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրն ինձ ջուր տա, ջուրը տանեմ արդին տամ, արդն ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովն ինձ կաթ տա, կաթը տանեմ պարավին տամ, պարավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնել, որ ինչ չասեն, պոչատ աղվես, որ տեղ էիր։ Դե գնա, ինձ համար ձուբեր։ Հավիկ, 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 ծուտուր, ծուն տանեմ չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկն ինձ կուժ տա, կուժը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրն ինձ ջուր տա, ջուրը տանեմ արդին տամ, արդն ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովն ինձ կաթ տա, կաթը տանեմ պարավին տամ, պարավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ չասեն, պոչատ աղվես, որ տեղ էիր։ Գնա ինձ համար կոտ բեր։ Կալվոր, կալվոր, կուտ տուր ինձ, կուտը տանեմ հավին տամ, հավն ինձ ձուտա, ձուն տանեմ չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկն ինձ կուժ տա, կուժը տանեմ աղբյուրին տա, աղբյուրն ինձ ջուր տա, ջուրը տանեմ արդին տա, արդն ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովն ինձ կաթ տա, կաթը տանեմ պարավին տամ, որ պարավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ չասեն, պոչատ աղվես, որ տեղ էիր։
Կալվորի մեղքը գալիս է։ Մի բուր կուտ է տալիս, աղվեսը կուտը տանում է տալիս հավին, հավը ձու է տալիս։ Ձուն տանում է չարչուն, չարչին ուլունք է տալիս, ուլունքը տանում է աղջիկան, աղջիկը կուժ է տալիս, կուժը տանում է աղբյուրին, աղբյուրը ջուր է տալիս, ջուրը տանում է արտին, արտը խոտ է տալիս, խոտը տանում է կովին, կովը կաթ է տալիս, կաթը տանում է տալի պարավին, պարավը պոչ է տալիս է իրեն, կծում, կծմծում, վազում իր ընկերներին է հասնում։